Բարի երեկո բոլորին։ Կրկին ժամը 8-ն է եւ դա նշանակում է, որ ժամանակն է միանալու Coffee Instagram-յան էջին եւ հետեւելու Insta Live-ին, որը մենք մեկնարկեցինք 3։ Ձեզ հետ կրկին ես եմ Դավիթը, Coffee հաղորդակցության մենեջերը, եւ այսօր մեր երկրորդ Insta Live-ն է իրականում եւ կրկին շատ հետաքրքիր հյուր ունենք։ Հյուրը այսօրվա մեկ այլ բնագավառից է։ Երեք արվեստի ներկայացուցիչ ունենք որպես մեր Insta Live-ի հյուր։ Այսօր մեր հյուրը սպորտի աշխարհից մեկն է, խոսելու ենք սպորտի առողջ ապրելակերպի, այդ ամենի խիստ կարևորության մասին։ Հյուրը արդեն գիտե, Հովհաննես Ավագյանն է, ֆիթնես մարզիչ, կենսաբանական գիտությունների տեխնատու, սպորտի վարպետ, եւ ես տեսնում եմ, որ Հովհաննեսը արդեն միացել է մեզ հետ եւ լավ դիտում է։ Սիրով հիմա հրավիրեմ արդեն Հովհաննեսին, որպեսզի միասին անցկացնենք լայվը, խոսենք հետաքրքիր թեմաներից, ձեր երեկոն մի փոքր ավելի հետաքրքրացնենք եւ նաեւ օգտակար դարձնենք, ինչը շատ կարեւոր է, ու խոսենք օգտակար թեմաներից։ Բնականաբար արձագանքեք, տվեք ձեր հարցերը ու հնարավորինս նաեւ ձեր մասնակցությամբ էլ ավելի հետաքրքրացրեք մեր լայվը։ Հիմա միանանք Հովհաննեսին։ Բարձրացնեմ ողջույն։ Ահա, Հովհաննեսին միացանք, երեկո Հովհաննես ջան։ Ողջույն բոլորին, այն մարդկանց, ովքեր սպորտով զբաղվում են, այն մարդկանց, ովքեր սպորտով չեն զբաղվում, բայց շուտով ինձ թվում է այս լայվից հետո կփորձեն ինչ-որ չափով առողջ ապրելակերպով ապրել կամ զբաղվել սպորտով։ Այո, ինձ նաև պիտի այդ մոտիվացիայի, այսպես չափաբաժին ապահովենք այսօր, Հովհաննես, խոստացել եմ ու վստահ եմ, որ մենք դակտի եւ դակտի դիտելներու։ Հովհաննեսը իմ աղեմի բարեկամներից է, արդեն կարելի ասել, արդեն շուտ չէ տարի ճանաչում ենք իրար եւ իսկապես վստահ եմ, որ շատ օգտակար խորհուրդներ կտա եւ հետաքրքիր ու օգտակար ինֆորմացիա ու մեսեջ կիսվի։ Խոսելու ենք ֆիթնեսից, սպորտից, առողջ ապրելակերպից եւ դրա կարեւորության մասին։ Հովհաննես, նախ քեզ էլ որպեսզի մի քիչ ավելի շատ ինֆորմացիա տրամադրեմ եւ միուս նաեւ մեր հետեւողներին, ովքեր միուցե ներչունեն այդ տեղեկատվությունը, նշեմ, որ սպորտը ու առողջ ապրելակերպը Coffee-ի համար շատ կարևոր տեղ ունեն, դեր են զբաղեցնում։ Պատմականորեն մեր գործունեության 16 տարիների ընթացքում առողջ ապրելակերպը եւ սպորտը մշտապես մեր ծրագրի շրջանակներում են եղել եւ այսօրել շարունակվում է այդպես։ Դիցուկ մենք մեր Smart Kitchen-ում, որ գտնվում է Լոռումարքում, ունենք VR fitness, մեր 18 ծրագրերից մեկը smart քաղաքացիության հենց VR fitness-ն է, virtual fitness, virtual reality fitness ավելի ճիշտ կլինի ասել։ Իսկ Արմավիրի եւ Արագածոտնի մարզի մեր գյուղական ծրագրերի մեջ կա ջուդո, ես գիտեմ, որ դու առանձնահատուկ վերաբերվում ես ջուդոյի հանդեպ, եւ այսինքն մեզ համար իսկապես սպորտը շատ ուրույն տեղ ունի եւ շատ կարեւոր եւ առողջապահական, առասարակ առողջապահականը, ինչու, որովհետեւ մեր ծրագրում կարևոր տեղ են զբաղեցնում նաև առողջապահական ծրագրերը եւ մենք որապես հավատում ենք, որ առողջ հասարակություն ունենալու համար շատ կարևոր է գնալ կանխարգելման նաև ճանապարհով, չէ՞, ոչ թե բուժման։ Այսինքն ապրելով առողջ ապրելակերպով մենք նաև կանխարգելում ենք մի շարք հիվանդություններ եւ չի հասնում այն փուլի, երբ պետք է դրանք ճանաչենք։ Այստեղ որ շատ կարևոր դեր է խաղում սպորտը եւ առողջ ապրելակերպը։ Կարծում եմ կիսում ես կարծիքս։ Անպայման։ Լավ, Հովհաննես ջան, իրականում ուզում եմ մի հատ հասկանալ գանք հենց հիմքից, ինչպես ասում են, սպորտ եւ ֆիթնես։ Իրականում երկու բավականին դա տարբեր հասկացություններ են, գուցե ոչ բավականին, բայց տարբեր հասկացություններ են եւ որքանով ես գիտեմ, տարբեր նշանակություն ունեն։ Ահա ինչ է սպորտը, ինչ է ֆիթնեսը, որտեղ են դրանք հատվում, իրար հետ խաշվում, որտեղ են նման, որտեղ են տարբեր, ով է սպորտով զբաղվող մարդը, մարզիկը, եւ ով է ֆիթնեսով զբաղվող մարդը։ Խնդրեմ։ Ուրեմն, ինչքանով որ ֆիթնեսն ու սպորտը միմյանց նման են, այնքանով էլ միմյանցից բավականին տարբեր են։ Թվարկեմ, թե ինչու են տարբեր։ Նախ եւ առաջ սպորտսմենը փչացնում է իր առողջությունը, իսկ ֆիթնեսով զբաղող փորձում է պահպանել իր առողջությունը։ Այսինքն սպորտը, ֆիթնեսը, ֆիթնեսի էքստրիմը համարվում է սպորտը, այնտեղ որտեղ որ վերջանում է
fitness-ը, կարելի ասել այսպես, սկսում է սպորտը։ Այսինքն մարդիկ, ովքեր որ ասում են, որ մենք զբաղվում ենք սպորտով, որպեսզի առողջ լինենք, իրականում մի փոքր շփոթում են, որտեղ նրանք զբաղվում են իրականում ֆիզկուլտուրայով, որը որ հենց ֆիտնեսն է, որը ենթադրում է պահպանել մարդու առողջությունը կամ ինչ-ինչ վնասված առողջությունը ֆիզկուլտուրայի եւ ֆիզիկական վարժությունների շնորհիվ փորձել վերականգնել։ Ֆիտնեսը հենց ենթադրում է առողջ ապրելակերպ, որովհետև ֆիտնեսի ընթացքում մենք բարձրացնում ենք մեր մկանների տոնուսը, հետևաբար երբ որ բարձրանում է մեր մկանների տոնուսը, նաև մեր հորմոնալ ֆոնն է փոխվում, այստեղ կարող են լինել բժիշկներ, կարող են լինել պարզապես սովորական մարդիկ, ովքեր որ պատկերացում չունեն ֆիտնեսի, առողջ ապրելակերպի եւ կարելի համարել նաեւ սպորտի առավելությունների եւ կարեւորությունների մասին։ Նշենք, որ նրա հենց գլխավոր կարևորությունը, որ բարձրացնում է մկանային տոնուսը ապահովելով բարձր հորմոնալ ֆոն։ Իսկ այդպես բարձրանում է ձեր ինքնազգացողությունը, տրամադրությունը ամբողջ օրվա համար, եւ դուք հասկանում եք, որ կա մի բան, որը կարող է փոխել ձեր կյանքը ավելի դեպի ավելի լավը։ Գիտես, Հովանես, այդ աճքի շատ հետաքրքիր եւ մի քիչ միգուցե ինտրիգային եւ վտանգավոր դիտին արեցինք, որտեղ չածնի առողջությունը, այնպես չլինի, որ մենք հիմա կասենք սպորտով մի զբաղվեք, մի փոքր բացի ի՞նչ նկատի, միգուցե մի քիչ ավելի խիստ է ասված այդ։ Ինչպես նշեցի, որտեղ որ վերջանում է ֆիտնեսը, այսինքն ֆիզկուլտուրան, այնտեղ եւ սկսվում է սպորտը, այսինքն այն էքստրեմալ քաշերը, որոնք որ անում են սպորտսմենները ինչ-ինչ հաջողությունների, մեդալների եւ երկրի դրոշը բարձրացնելու համար, ապա նույնը խորուրդ չի տրվում ֆիտնեսով զբաղվող մարդկանց, շատ ժամանակ մարզասրահներում տեսնում ենք, որ վերցնում են այնպիսի քաշեր, որոնք նրանց ուժի սահմաններից բարձր են եւ այդպես փորձում են զարմացնել կողքիններին։ Ես մի անգամ մի մարզասրահում էի դրսում, որտեղ հենց առաջին կանոնը մարզասրահի գրած էր, որ մի փորձեք ձեր արած քաշերով զարմացնել մյուսներին։ Դա հենց ֆիտնեսն է։ Երբ որ դու անում ես մի բան, պահպանելով քո հոդերը, պահպանելով քո առողջությունը, պարզապես բարձրացնելով քո մկանային տոնուսն ու ինքնազգացողությունը։ Իսկ սպորտը արդեն ենթադրում է որոշակի էքստրեմալ վարժություններ, որոնք որ նպատակ են հետապնդում, որպեսզի դու կարողանաս անցնել մի քայլ ավել քո հակառակորդից։ Շատ լավ։ Ես մի փոքր կարդում էի նախքան լայվը, մի քիչ պատրաստվում էի եւ փոքր պատմական նախնարկում եմ ուզում կիսվեմ մեր հետեւորդների հետ, ցույց նայեմ քեզ, եթե քեզ համար նորություն դառնա։ Բարձում է ֆիտնեսը, անգլերեն իմացողները գիտեն, արմատը fit բառն է եւ նայում եմ բառաններում, եթե հայտնվել է բառը, բարձում է, որ 16-րդ դարից 1570-ականներից ֆիտնես բառը կա, բայց ոչ այն իմաստով այդ ժամանակ, իմաստը այն չէր, ինչ մենք հիմա հասկանում ենք, այլ ավելի շատ նշանակում էր համապատասխան լինելը, հա, անգլերենով fit հանել ինչ որ բանին համապատասխան լինել։ Հետո արդեն 20-րդ դարում 1900-ականներից սկսեց նշանակել, այնինչ մենք այսօր շատերս հասկանում ենք, ֆիզիկապես լավ վիճակում գտնվել է ֆիտնեսը։ Եվ իսկ սպորտը ինքնին, տեսեք, բարի նույն ծագումը, այլ հետաքրքիր ինֆորմացիա եմ ես տալիս, պարզում է, որ նախ ծագումը 15-րդ դարից արդեն կա, բարի ծագումը 15-րդ դարից է սկսվում բառնում եւ պարզում է նշանակում, նշանակել է ու նշանակում է հաճելի ժամանց, այսպես գլուխը հնարավորինս ցանը խնդիրներից ազատել եւ ժամանց ազատել սպորտի այսպես առաջնային իմաստը, եւ որ մի փոքր մտածում ես կամ հիշում ես, իսկապես դրա մեջ իմաստ կա։ Ի սկզբանե խաղ է, չէ՞, եղել, դեպի ճնադարից, որ քիշեն կամ երբ որ ոչ մի մտածել օլիմպիական խաղերը, խաղ ենք ասում, օլիմպիական խաղեր, ի սկզբանե այս խաղ է եղել եւ խաղից է այդ ամեն ինչը սկսել, խաղի միջոց է տակ ինֆորմացիա ու ուզեցի ամեն դեպքում իսկ նաև մեր քեզ հետ ու մեր հետևորդների հետ։ Լավ, հասկացանք ֆիտնես սպորտ տարբերությունները։ Հովանես, ինչու ֆիտնեսը այսքան տրենդային դարձավ։ Այսինքն հիմա տրենդային բառը ինքնին տրենդայինը, ինչու ֆիտնեսը դարձավ տրենդային, ինչու է այսօր սոցիալական ցանցերում գովազդների զգալի մասը ֆիտնեսից, առողջությունից, ինչու ենք մենք անընդհատ տեսնում բացվող մարզասրաներ եւ մարդիկ ավելի շատ ու շատ են հետաքրքրվում հենց ֆիտնեսով։ Դա նոր ինդուստրիա է, թե ինչու՞ն է բացատրություն դրա, որ շատ-շատ տրենդային է դարձել ֆիտնեսը։
Մի քիչ հեռվից սկսեմ, հետաքրքիր բան ասեցիր, որ ֆիթնեսը ավելի իր մասին բացատրությունները 20-րդ դարից սկսած տարվեցին, ցած ուղիղ համատակարներ եմ ասկասում, ինչի 20-րդ դարից, ու միգուցե առաջին մեքենան, երբ որ Հենրի Ֆորդի կողմից 1907 թվականին ստեղծվեց, ինձ թվում է հենց այդ ժամանակից մարդիկ սկսեցին ավելի քիչ շարժվել, եւ այդ ժամանակից հենց ֆիթնեսի պահանջարկը սկսեց բարձրանալ, ինձ թվում է, որտեղ իրականում ֆիթնեսի պահանջարկը սկսում է բարձրանալ այն ժամանակ, այն երկրներում, որտեղ շարժունությունը հասնում է մինիմալի։ Այսինքն ինչու դարձավ Հայաստանում ավելի տրենդային, որովհետև ինձ թվում է, դա իմ անձնական կարծիքն է, որ մեքենաները պարզապես սկսեցին ավելի շատանալ, օնլայն աշխատանքները սկսեցին ավելի շատանալ, մարդիկ սկսեցին ավելի քիչ շարժվել, օրինակ ընկերս այն օրը ուղարկել է իր Apple Watch-ով տվյալները, որ ինքը այդ օրվա մեջ շարժվել է ընդամենը 50 քայլ։ Պատկերացնում եք, 50 քայլը ընդամենը ինքը քայլել է։ Դա ահավոր է, պատկերացնում եք, այսինքն այդ տրենդային կոչեցյալը ժամանակի թելադրանքն է, հենց ժամանակի թելադրանքով մեր մոտ 2009-ից սկսեց, 2008-ից 9-ից սկսեց բուրըն զարգացում ապրել, եւ կարելի ասել այս վերջին տարիներին հասել է իր գագաթնակետին, որ ամեն քայլը փոխի, մենք ունենք մարզասրահներ, որտեղ կարելի է մտնել, մարզվել, լիցքաթափել, ունենալ բարձր տրամադրություն, ինչու՞ չէ նաև գեղեցիկ կազմվածք։ Հովանես, իրական դու քո այս պատասխանի մեջ որոշակյուն արդեն կանխորոշեցիր իմ մյուս հարցը, որ ես փոքրամասն չեմ տամ, բայց հիմա պիտամ, որտեղ արդեն այդ լարերի վրա ենք այդ թեմայի շուրջ են խոսում։ Հետաքրքիր դարձավ դա, դա ասացի, որ երբ 20-րդ դարի հետ կապեսի, երևի այն ժամանակ, երբ հայտնվեցին առաջին մեքենաները եւ մենք հնարավորություն ունեցանք փաստորեն տեղաշարժման համար ֆիզիկապես ինքներս ոտքերով ավելի աշխատել, այդպես ֆիթնեսի պահանջարկն էր բարձրացավ։ Հիմա իմ հարցը հենց դա, նաեւ դրա հետ է կապված։ Լավ, գաղտնիք չէ, որ այսօր շատ շատերը ֆիթնես ասելով հասկանում են նիհարել, կամ ինչպես իրենք են ասում, բարկա, որը այդքան էլ դրական չի գցի այս կոնտեքստում, զսպեր, հա, այսինքն ավելի նկատի ունեն երի մկանային հավաքել, քաշավակել, այո, բայց ավելի գերիշող է կարծեմ նիհարելու գործոնը, որ համարում եմ, որ պետք է նիհարել։ Լավ, երբանից մարդը պատմականորեն ըստ քեզ սկսեց գիրանալ, որտեղ ենթադրում եմ նախամարտում կամ ավելի այսպես նախնադարան ժամանակին ապրող մարդուն, ենթադրում դա այդքան հատուկ չի եղել, իր բնական բնության ստեղծված համամասնություններով է եղել մարմինի, եւ ինչ որ մի պահից, ինչ որ մի բան այդ շփթայում հավանաբար խախտել կամ փոխվել է, եւ մարդը սկսել է նորմայից ավել քաշ ունենալ եւ գիրանալ, ու նաեւ այստեղից հետո եկել է նաեւ ֆիթնեսի առաջարկություններ, եւ ֆանից եւ ինչու այդ խախտումը, եթե դա խախտում է տեղի ունեցավ, եւ մարդը սկսեց գիրանալ։ Գիրանալու խնդիրը հիմնականում առաջանում է այն պարզ բանաձևի մեջ, որտեղ մարդիկ շփոթում են այդ պարզ բանաձևը, որ ավելի շատ պետք է ծախսել, քան ընդունել։ Դա շատ պարզ բանաձև է մարդկանց համար, առողջ ապրելու համար։ Այսինքն, եթե մարդիկ ուզում են, որ առողջ ապրեն, ապա պետք է գիտակցեն, որ պետք է շարժվեն։ Եթե ուտում են, ապա այդ կերածին համարժեք, նույնիսկ մի բան էլ ավել պետք է շարժել, որովհետև ցանկացած ավել կալորիա ժամանակի ընթացքում արդեն ինչպես ծովը կաթիլ-կաթիլ ջրից է առաջանում, նույնիսկ այդպիսի լատիներեն միասացված ասում է կաթիլը քար է ցակում, գուտա կավա լապիդում, նույնպես եւ մեր ճարպակալման process-ը ժամանակի ընթացքում քիչ-քիչ կկուտակվի, եւ տարիների, այսինքն 1-2 տարի հետո դուք կզգաք, որ այլևս այդ ամառային զգեստը ձեր վրա չի լինում, որովհետև արդեն դուք հավաքել եք բավականին կիլոգրամներ եւ նոր հասկանում եք, որ պետք է նիհարել։ Բայց իրականում նույնիսկ այդպիսի ասույթ, որ ասում են, երբ որ աղջիկը պատրաստվում է գնալ պլաժ, հայերեն ոնց է պլաժ, զագար անելու, լավ, սենց ասեմ, արևայրուքի, հա, այդ նշանակում է, եթե ուզում է գնալ պլաժ, եթե պրեսա անում, նշանակում է 2 ժամից գնալու է պլյաժ։ Հիմա նույնն էլ էստեղ է, մարդիկ հասկանում են, որ պետք է նիհարեն այն ժամանակ, երբ որ արդեն այդ զգեստը իրենց վրա չի լինում, բայց իրականում
պետք է մարդիկ փորձեն առողջ սնվեն, որովհետև նիհարելը դա դեռ առողջության գրավականը չէ, այսինքն կարող է մարդ լինել մի փոքր գիրուկ, բայց լինել առողջ եւ հակառակը, մարդը կարող է պահել զանազան դիետաներ, որոնք ավելի շատ մոնոդիետաներ են, որոնք ավելի շատ առողջությանը վնաս են պատճառում, նիհարեն, բայց այդպես էլ չունենան առողջություն, վնասեն առողջությունը, այսպես ասած։ Իսկ դեպի դոկումենտ նյուս հարցը, լավ, ո՞րն է այդ դեպքում, որպես կենսաբան նաև արդեն, ո՞րն է այդ դեպքում իսկապես առողջ համարվող կազմվածքը։ Առողջ համարվող կազմվածքը կան տարբեր բանաձևեր, ճիշտն ասած, բայց ֆիթնեսի ինդուստրիայում, օրինակ, աղջիկների եւ տղաների համար որոշակի սահմաններ, բանաձևեր կան, որով որ առաջնորդվում են մարդիկ ֆիթնեսի մրցույթին մասնակցելու համար։ Ֆիթնեսի մրցույթը, ի դեպ նշեմ, որ ինքը հենց այնքանով կապ ունի առողջ ապրելակերպի հետ, որ այնտեղ մեծ մկաններ, տարբերվող մկաններ, խորություններ, այդպիսի բաներ չկան։ Այսինքն կարելի է առանց հորմոնալ պրեպարատների, առանց հավելանյութերի պարզապես ձեռք բերել գեղեցիկ կազմվածք եւ մասնակցել այդ մրցույթին։ Կանոնները հետեւյալն են. տղաների համար հասակից հանում են 100 եւ գումարում 5 միջև 1.75 մ հասակով տղաների համար։ 1.75-ից մինչև 1.80-ների համար գումարում են 8, իսկ 1.80-ից բարձրերի համար գումարում են 10։ Այսինքն հաշակից հանում են 100, գումարում 10։ Իսկ ինչ վերաբերվում է աղջիկներին, աղջիկների համար հանում են 100, մինչև 1.65-երի համար հանում են 100, հանում 5, 1.65-ից մինչև 75-երի համար հանում են պարզապես 100, իսկ 1.75-ից բարձրերի համար հանում են 100, գումարում 5։ Այսինքն դա համարվում է այն քաշը, որի ժամանակ սպորտսմենը կլինի, ատլետը կլինի կամ այդ մասնակիցը կլինի, ունի բավարար քանակությամբ մկաններ ձգության, գեղեցիկ եւ սիրուն կեցվածքի համար։ Լավ, Հովհանես, տես մարմինը, կառուցվածքը, այդ ամեն ինչը բնական է, բնություն է, ֆիզիոլոգիա է, որը մեզնից անկախ չէ, այսօր մենք կարող ենք դրա վրա ազդել, բայց ամեն բնության պատն է։ Եվ մի բան, որը բնության տրված է, չէ, եւ մարդը ստեղծած է, դա մշակույթն է։ Ամեն ինչ մարդը ստեղծել է ինքնին մշակույթ է, սկսած նորմերից, կանոններից, օրենքներից, մինչև ամենաշոշափելի մշակութային առարկաները, կողմերը, այսինքն շատ լայն հասկացություն է, միայն ես գերազանցություն նկարտ տավ նկատիչն եմ շապիտ հասելով ապրելակերպը, քաղաքակրթությունը, այն ամեն ինչ մարդը ինքն է ստեղծել։ Հիմա մեկը մարդու ստեղծածն է մշակույթը, եւ մյուսը բնության տվածն է, մարմինը, ֆիզիոլոգիան, կառուցվածքը, մկանային զանգվածը, այդ ամենը։ Բայց փաստ է, որ մշակույթը, մարդու ստեղծածը ինքնին նաեւ ազդում է ոչ մարդու ստեղծածի, բնության տվածի վրա։ Ինչ կապ կա ըստ քեզ յուրաքանչյուր հասարակությունում առկա մշակույթի, տվյալ հասարակության մշակույթի, եւ այդ հասարակությունում առողջ ապրելակերպի, այսպես տարածվածության մակարդակի կամ առողջ ապրելակերպի ճակատագրը դինելու հետ, արդյոք կա այդ կապը մշակութային, թե ոչ, մշակույթները հասարակությունների ազդեցություն ունեն դրա վրա։ Միանշանակ, եթե վերցնենք դիցուկ հայկական մենթալիտետը եւ հայկական մշակույթը, մենք գիտենք, որ մենք խոզի միս սիրող ենք։ Հենց այս օրինակի վրա բերեմ օրինակը, խոզի միսը ինքը հարուստ է մեծ քանակությամբ վատ որակի ճարպերով եւ աղքատ սպիտակուցներով։ Վերցնենք եւ ուղիղ համատություն անցկացնենք օրինակ իտալացիների հետ։ Իտալացիները ավելի շատ սիրում են ծովամթերք կամ հույներ, սիրում են օրինակ ծովամթերք, ձիթապտուղ, այսինքն նրանց մոտ յուղերը ավելի լավ որակի են, ավելի մարսվող են, իսկ ձկնամթերքը, դե պարզ է, մենք չունենք ձկնամթերք, բայց գոնե նախ մեր նախնիները գառ են կերել, իսկ հիմա ավելի շատ մեր մշակույթը փոխվել է եւ մենք ավելի շատ խոզի միս ենք ուտում, քան գառան միս ենք ուտում։ Իսկ նրանց մոտ, որ նայում ենք կոնկրետ ուտելու մշակույթը, ավելի որ կողմից նայում ենք, ավելի դիետիկ է։ Հիմա կասեն, բայց իտալացիները պիցա են ուտում կամ իտալացիները պաստա են ուտում,
Եթե ժողովուրդ նայեք իտալացիների սարքած պաստան, նույնիսկ սարքելու մշակույթը մեր եւ նրանց տարբերվում, այսինքն եթե նրանք սարքում են սովորական սպագետին որպես վերցնում են, ընտրում են ամբողջական հատիկից, այսինքն ինտեգրալ է տեսակի սպագետին են ընտրում, եւ նրանք սարքում են ալդենտե տեսակի, այսինքն ալդենտը նշանակում է 7-8 րոպե եփած եւ ոչ ավել։ Ինչ որ չափով այդ սպագետին համարվում է հում, եւ մեր օրգանիզմը մեծ քանակությամբ էներգիա է ծախսում, որպեսզի այդ պաստան մարսի եւ ավելի շատ կարելի է համարել կալորիա ծախսում, որ մարսի քան իրականում այդ պաստայի մեջ կա, եւ սարքում են ձիթապտղի ձեթով։ Իսկ ինչ են անում մերոնք, մերոնք սարքում են հիմնականում կարաքով, էփում են 20 րոպե նույնիսկ ավելին այդ նույն պաստան, եւ ոչ թե ծորենի ամբողջական հատիկից վերցրած պաստային օգտագործում, այլ սովորական բարձր կարգի առաջին կարգի ծորենի պաստա։ Պատկերացնում եք տարբերությունները։ Նույն սպագետին կարող է լինել միջև 500-600 կալորիա, եւ նույն սպագետին նույն յուղով սարքած կարող է մինչև 2000 կալորիա։ Տարբերությունները, այսինքն 4 անգամ ավելի բարձր է։ Դա հենց գալիս է մեր եւ նրանց մշակույթների տարբերություններից։ Մենք օրինակ սովոր չենք առավոտյան լավ նախաճաշ անել, ցերեկը ուտել միջին չափի, երեկոյան ավելի քիչ, իսկ կան ազգեր, որոնց մշակույթը հենց մեր մշակույթներից տարբերվում է նրանով, որ նրանց մոտ օրինակ հակառակն է, առավոտյան շատ լավ նախաճաշ են անում, ցերեկը ուտում են քիչ, երեկոյան ավելի քիչ, իսկ մեր մոտ կարելի ասել առավոտյան չենք ուտում, ցերեկը ինչ որ թեթև բան, երեկոյան որքան հնարավոր է շատ։ Որքան է սա ամենալավ օրինակներ մշակույթների տարբերության, որ գիրանալու առողջ ապրելակերպի հետ կապված խնդիրների պատճառը դառնում։ Ես հետաքրքիր է, խոսեցինք ուտելու կուլտուրայից, մշակույթից, այն սննդամթերքից, որը տարբեր մշակույթներում ընդունված է, տարբեր ասացումներ, եւ հիշեցի, որ մի քիչ ավելի վաղ կարդացած հարցերից մեկը մեր հետևորդներից մեկի ով հարցնում էր, որ նիհարելու ընթացքում, այսինքն հավանաբար նպատակն է նիհարելու ցեհապետ սննդակարգի հետևում, օրական քանի հատ լավաշ կարելի օգտագործել։ Օրինակ հիշեցի ճապոնացիների ու չինացիների մշակույթը ու իրանց սննդամթերքները, կամ հենց թայլանդացիների սննդամթերքները, ու որսենց նայում եմ, համեմատում եմ, իրանց մոտ ամեն ինչ ունի ցածր գլիկեմիկ ինդեքս, այսինքն դիրացնող չէ, գլիկեմիկ ինդեքսը խնդրում եմ։ Գլիկեմիկ ինդեքսը դա ուրեմն ինսուլինի զգայունության մակարդակն է, որքան որ բարձր է սննդամթերքի գլիկեմիկ ինդեքսը, այնքան ինսուլինը ավելի զգայուն է, բարձրանում է ինսուլինի մակարդակը արյան մեջ, որն էլ հենց դիրանալու ամենագլխավոր գրավականն է։ Այսինքն եթե դուք ուզում եք նիհարեք կամ ուզում եք պահպանեք ձեր քաշը, նույնիսկ եթե ուզում եք քաշ ավելացնեք, դա նույնպես հորմոնալ ֆոնը խախտվում է իհարկե ինսուլինի ավելացման հետ կապված, ապա փորձեք ժամը 6-ից 7-ից հետո այդ պարզ ածխաջրատները, որոնք որ հիմնականում քիմքին քաղցր են, այդպիսի ածխաջրատները բացառել, որ ինսուլինի մակարդակը չբարձրանա եւ գիրացման ավելորդ պատճառ չհանդիսանա։ Լավիս լավաշ արդյունք օգտագործել թե ոչ եւ ինչքան։ Հայկական մենք համեղ է ինչ խոսք։ Ամեն ոչ օգտակար բան կարելի է ասել համեղ, օրինակ պարզ է, ավելի համեղ է տոլման խոսքի օրինակ, քան ասենք խաշացավի դոշն ու մառոլը, պարզ է, բայց միշտ չէ, որ համեղ բաները օգտակար են։ Եթե ինչ վերաբերվում է լավաշին, ապա լավաշն էլ պետք է հասկանալ, թե ինչ տեսակի ծորենից է սարքված, թթխմորով է թե առանց թթխմորով է սարքած, մեջը ավելացած է շաքարավազ, որտեղ երբեմն ավելացնում են շաքարավազ ինչ որ փոքր քանակների, որպեսզի լավաշին ավելի սպეციფიկ քաղցր հետաքրքիր համտան։ Ամեն դեպքում ինձ թվում է, ովքեր որ քաշ են գցում կամ բալանսի մեջ են, կես լավաշից ավել անիմաստ կլինի եւ օրվա առաջին կեսին։ Ընդհանրապես խորհուրդ կտամ, հաց որպես այդպեսին չօգտագործեք, եթե նույնիսկ ձեր մեջ կան մասնագետներ, բժիշկներ եւ այլն, որ կհակադարձեն եւ կասեն, որ
հացի մեջ կա B խմբի վիտամիններ, որոնք որ մեր նյարդային համակարգի համար այդքան կարևոր են, ապա նույն B խմբի վիտամինները կարելի է լրացնել շատ այլ բարդ ածխաջրատներով, հնդկաձավարով, բրնձով, որոնց մեջ ավելի նույնիսկ ավելի շատ է B խմբի վիտամինները։ Մի հարց եմ ուզում էլի օգտատերերի տված հարցերից եւս մեկը Վարսազյանին, հարցնում եմ մարզվելուց առաջ թե հետո սպիտակուցներ ընդունել մկանային զանգվածը այսպես զարգացնելու համար։ Ավելի հաճիճ պատասխանենք։ Մկանային զանգվածը զարգացնելու համար հիմա ես մի փոքր որքան էլ պարադոքսալ հնչի, բայց սպիտակուցները չեն որ առաջնային դեր են խաղում, ավելի շատ առաջնային դեր խաղում են ածխաջրատները։ Ինչու, որովհետև ածխաջրատները դիցուկ վերցնենք որպես ծառը, եւ ծառը մեծանալու համար նրան պետք է հող, այսինքն սննդարնյութեր, նրան պետք է ջուր եւ նրան պետք է արև։ Տվյալ պարագայում արևը հանդիսանում է որպես էներգիա, որ ծառի համար նպաստավոր պայմաններ ստեղծի, որ աճի։ Եվ նույն ձեւ եւ ածխաջրերը մկանների համար էներգետիկ կարևոր աղբյուր են հանդիսանում, որ մկանները աճեն։ Եվ քաշ հավաքողների համար հաշվարկելիս ավելի շատ ակցենտը դնում են ածխաջրատների վրա, բարդ ածխաջրատների վրա, մասնավորապես վարսակի, հնդկաձավարի, բրնձի, հաշվում են 1 կիլոգրամի հաշվով միջև 4-5 գրամ ածխաջուր։ Իսկ սպիտակուցները դե պարզ է, եթե կոկտեյլների տեսքով են, ցանկալի է պարապմունքից անմիջապես հետո, իսկ եթե ավելի շատ մսամթերքի, կաթնամթերքի տեսքով են, ապա արդեն դա էական չէ, որ ժամին են ուտում։ Էական է, որ պարզապես այդ քանակի սպիտակուցները նրանք ստանան, որպեսզի մենակ ածխաջրերը քիչ չլինի, որ մկաններն աճեն։ Հովանես, մի փոքր հիմա շեղենք այլ դեպի ուղղությամբ, գնանք հոգեբանության։ Ինչ ամբողջովին առատարակ ունեն հոգեբանական գործոնները, մեր հոգեբանությունը, առողջ ապրելակերպի ու արդյունքում նաև առողջ կազմվածքի վրա, արդյոք ունեն ազդեցություն և ինչպիսի հոգեբանական գործոնները։ Առողջ ապրելակերպի ժամանակ մարդու հոգեբանությունը կարելի ասել 180 աստիճանով պտտվում է, ինչու, որովհետև առողջ ապրելակերպը իր մեջ բացի ճիշտ եւ բալանսավորված սննդամթերքից, սննդընդունումից ներառում է նաեւ ճիշտ քնելու ռեժիմ եւ ճիշտ մարզվելու ռեժիմ։ Հետևաբար, եթե վերցնենք ամբողջը միասին, ապա ստացվում է, որ այդ մարդը ամբողջ օրվա ընթացքում դիսցիպլինայի մեջ է, որովհետև նա պետք է օրեկան 4 անգամ կամ 5 անգամ սնվի, որը դիսցիպլինա է պահանջում, նա պետք է քնի այն ժամին, որ պետք է, որպեսզի նրա մոտ հորմոնալ ֆոնը բարձր լինի, դա նույնպես դիսցիպլինա է պահանջում, եւ վերջապես վերջին կարևոր ֆակտորը դա վարժություններն են, ֆիզիկական վարժություններն են, կլինի դա մարզասրահում, կլինի հեծանիվի տեսքով, վազքի տեսքով, թե սար բարձրանալու տեսքով, ամեն դեպքում դա կամային մեծ հատկանիշներ են պահանջում, որպեսզի մարդ կարողանա իրեն ստիպի, ինքն իրեն հաղթի եւ ակետից բեկետ այդ սարը բարձրանա կամ այդ շտանգան ակետից բեկետ բարձրացնի։ Հետևաբար նրա մոտ բնավորության մեջ բավականին մեծ փոփոխություններ են տեղի ունենում կամային տեսանկյունից։ Այսինքն ես նկատել եմ, որ այն մարդիկ, ովքեր որ սկսում են սպորտով զբաղվել, նրանց կամային հատկանիշները, նրանց դիսցիպլինը, նրանց անձնական գործի մեջ նրանք սկսում են լուրջ հաջողությունների հասնել, չպատկերացնելով է, որ դա հենց իրենց առողջ ապրելակերպի ընթացքում ձևավորված դիսցիպլինայի արգասիքն է, այսպես ասած։ Այսինքն, հետաքրքիր հետևություն է, որ առողջ ապրելակերպին տանող անհրաժեշտ քայլերը, բացի առողջ հաշվվածքին ու ապրելակերպին վերելու, ով վերջո առողջ կենսակերպին վերելու, նաև վերում են մեզ մոտ որոշակի մեր տեսակի, վարքի, ցեսողությունների փոփոխության դեպի լավը, եւ մենք ավելի դիսցիպլինային հակված, դիսցիպլինան պահելու հակված ենք լինում, ինչը իհարկե կարելի ասել, որ առողջ ապրելակերպի եւս մեկ առավելություններից է դաստորեն։ Եվ այո, Հովանես, մենք աշխատում ենք ՔՈԱՖ-ը բացառապես ծրագրեր իրականացնել, աշխատում ենք գյուղական համայնքներ։ Տարիներ շարունակ, արդեն 15 տարի բացառապես գյուղական համայնքների զարգացմանն են ուղղված մեր բոլոր ծրագրերը, որ մենք իրականացնում ենք։ Եվ հենց այս հարցը ես ուզում եմ ավելի շատ ուղղել
գյուղաբնակ մեր հայրենակիցներին տեղեկացնելու համար եւ նրանց նաեւ օգտակար խորհուրդներ տալու համար։ Գյուղերում գաղտնիք չէ, որ այնպես չէ, որ ֆիտնես ակումբներ կան կամ լի են եւ ինչպես քաղաքում է կամ նույն մայրաքաղաքում Երևանում է եւ յուրաքանչյուր այսպես փողոցում գրեթե կարող ես մարզադրակ գտնել եւ գնալ եւ մարզվել, գյուղերում այդ հնարավորությունը իսկապես չկա։ Ինչ անել, ինչ անի գյուղի բնակիչը, ով ապրում է գյուղում, բացարձակապես չի ուզում բնականաբար իր գյուղից հեռանալ, իսկ ուզում է երջանիկը դա իր տարածքն է եւ այդպես է պիտի լինի, բայց նաեւ ուզում է առողջ ապրելակերպով ապրի, առողջ կազմվածքով, կենսակերպով, չկան մարզասրահներ։ Ինչը կփոխարինի մարզասրահին գյուղում։ Դավիթ ջան, իրականում մենք ինչ հիմա որ քաղաքում անում ենք, սկսած առողջարար սնունդ ընդունելուց, որոշակի ֆիզիկական վարժություններից, մենք կարելի ասել դա անում ենք գյուղաբնակ համայնքի բնակչության իմիտացիան, որովհետև իրականում նրանք հենց նրանք են զբաղվում առողջ ապրելակերպով, այսինքն նրանք այն գյուղական աշխատանքները, որոնք որ նրանք կատարում են, հունձը կլինի եւ այլն, քախանը եւ այլն, այդ գործերը կլինի, մենք կատարում ենք տրինաժորնի զալում դրա իմիտացիան, նրանք դրանից գոնե օգուտ են ստանում, մենք դրանից ոչ մի օգուտ չենք ստանում։ Եթե մենք փորձում ենք առողջ սնվել, վերցնում ենք այս կամ այն համադրում իրար հետ, որպեսզի չվնասենք մեր առողջությունը, ապա այն պարագայում նրանք արդեն առանց թունաքիմիկատների, առանց պեստիցիդների եւ հերբիցիդների մաքուր սննդամթերք են ուտում, ուտում են ճիշտ ճարպեր եւ կարծում եմ, որ նրանք ավելի ճիշտ առողջ ապրելակերպով են ապրում, քան մենք։ Մենք պարզապես փորձում ենք նմանվել նրանց։ Շատ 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 լավ է ասած, գիտես, Հովանես, ես այս հարցը որ տալիս եմ, շատ սպասում եմ ակնկալում եմ նման տիպի պատասխան, դա իսկապես այդպես եւ շատ կարեւոր է ու ես ուզում եմ շեշտադրում այստեղ անել, որ չափ քյուր է այն կարծիքը, որ քաղաքում ապրելը այսպես մի առավելություններով իր ինքին առավելությունն է։ Բնավ ոչ, քաղաքում ապրելը ունի իր կողմնակի ազդեցությունները, հա, անգլերեն ասած, լիքը թերությունները։ Թերությունները եւ մի շարք առավելություններ կան, որոնք կան հետ գյուղում եւ մենք ուցե պատշաճ դա չենք գնահատում եւ իսկապես հիմա խոսքս ուղում եմ մեր գյուղաբնակ հայրենակիցներին, որ իսկապես գնահատեն այն առավելությունները, որ ունեն գյուղում ապրելով եւ մաքսիմալ օգտվեն, այնինչ մենք չենք քաղաքում եւ փորձում ենք ինչ որ կերպ ստանալ մետաղից մարզասրահներում եւ մետաղական։ Բայց ուզում եմ մի փոքր էլ խոսանամ այս ուղությամբ։ Հասկանալի է գյուղական աշխատանքը խոթունից կլինի, քախան կլինի եւ այլ եւ վաղ ապնանալը, ավելի հա գյուղի կենսակերպ իր կանոններն է թելադրում նաեւ սնունդը, դա հասկանալի է, բայց ի վերջո գյուղում կա նաեւ հնարավորություն այսպես ակտիվ, հենց բնական միջավայրում ակտիվ երևի սպորտ անվանեմ, սպորտով զբաղվելու։ Օրինակ, չգիտեմ, մագլցել, բլուտեր կամ նույն ապահովիչներ կան անտարային այդտեղ, այլեր, այ ինչ տեսակի սպորտ, այ նման տիպի ինչ տեսակներ խորտած որ գյուղերում կարող են զբաղվել, բացի գյուղական աշխատանքներից, որովհետև գյուղական աշխատանքը մարդկանց առօրյան է եւ այն ինչ առօրյան է, մի փոքր նաեւ ժանակին ցածում է այդքան հետաքրքրություն չի առաջացնում քեզ մոտ, ինչքան այն ինչը որ քո սովորական առօրյայից դուրս է։ Օրինակ մեր գյուղական, մեր հայկական գյուղական համայնքների ամենասիրված բաղմունքներից մեկը այն ժամանակ, հիմա չգիտեմ որքանով է դա ակտուալ, այն ժամանակ կոխն էր։ Հիշում ենք, որ հողի վրա մարդիկ փորձում էին կոխի բռնվել, այսինքն ամեն ազգ ունեցել է կարելի ասել իր ըմբշամարտի տեսակը։ Օրինակ հույները, հռոմեացիները ունեցել են հունական կամ հռոմեական կամ հունահռոմեական ըմբշամարտը, ճապոնացիներն ունեցել են իրենց ըմբշամարտի տեսակը ձյուդո տեսակով, հայերն էլ պարզվում է ունեցել են իրենց տեսակը ձյուդոյի, որը կոչվել է կող, այսինքն այն մարդը, ով կկարողանա դիմացինին այնպես գցել, որ նա մեջքի վրա, այո, մեջքի վրա անգնի, ուրեմն համարվում է հաղթող։ Հիմա չգիտեմ որքանով է կողը ընդունված, որքանով են մարդիկ, բայց որքան էլ չլինի, մեկը բնազդաբար դա մեր արյան մեջ մնում է, դա վստահ եմ։ Մյուսը ինձ թվում է, որ ամենալավ զբաղմունքներից մեկն է սպորտային, դա ֆուտբոլն է, որտեղ ցանկացած գյուղական համայնքում, եթե ոչ կոնկրետ այդ գյուղում, բայց մոտ գյուղում անպայման կա ֆուտբոլի դաշտ, որտեղ որ հիմնականում երիտասարդությունը հավաքվում է, որովհետև գնդակ օրինակ հեշտ է գտնել եւ գնդակով խաղալ, բայց
տրինաժորնի զալ, տրինաժորներ, մարզասարքեր ձեռք բերել, տեղադրել եւ վերջապես մեկը ովոր որ կբացատրի դրանցով մարզվել, դա մի փոքր ավելի բարդ է։ Եվ երկրորդը արդեն գալիս է ֆուտբոլը, վոլեյբոլը, որը կոնկրետ ակտուալ է եւ երբ հնարավորություն են ձեռնվում, որ ես ինչ որ միտեղ գյուղական համայնքում հայտնվեմ, դա ինձ թվում է առաջին զբաղմունքն է լինում մեր։ Ու վերջապես դա էլ ինչ որ ձեր սպորտային զբաղմունք կհամարեմ, երբ որ չէ մարդիկ բարձրանում են ծառերից, ինչ որ բաներ են քաղում, չէ, դա շատ բարդ իրականում կարելի ասել սպորտային, որտեղ այնտեղ պահանջվում է ստաբիլիզացիա, պահանջվում է կոորդինացիա, ամբողջ մկանային համակարգ, ամբողջ մկանային, որպեսզի ինչ որ սպეციფიկ մրգեր կամ ինչ որ սպეციფიկ հատապտուղներ քաղվի, ապա պետք է որոշակի հմտություններ, որոշակի ֆիզիկական ունակություններ, որպեսզի տվյալ մարդը կարողանա այդ աշխատանքը կատարել։ Իսկ նա ունենք բավականին ֆիզիկական տարբերակներ աշխատանքի, որպեսզի գյուղական համայնքներում մարդիկ կարողանան որոշակիորեն պահպանել իրենց առողջությունը։ Այո, ես կփորձեմ իմ հարցը, այն հաջորդ հարցը, որ ուզում եի տալ, զուգակցել մեր այլ հետևորդներից մեկի հարցի հետ, նա հարցում էր սեփական մարմնի քաշով, այսինքն առանց որևէ սարքավորումների, հա, ինչպես մարզվել եւ այսինքն հնարավոր է արդյոք մարզվել եւ հնարավոր է արդյոք մկանային զանգված հավաքել, ես դա մի փոքր կլայնացնեմ այդ հարցը, որ իմ հարցի եւ զուգակցեմ, այսօր այն ակտուալ է, ամենաակտուալ թեմաներից է եւ բազմաթիվ լայվերն է ավել թեմաներն ու ինչպես տնից մարզվել, որովհետեւ հասկանալի պատճառներով մայիսկապես անհրաժեշտություն կա տանը մնալու կամ ուսանալու, մարզասրահները չեն գործում, ինչպես տանը մարզվել, դրանի պայմանները, ոնց որ մենք արդեն կարող ենք թե քարտը բնակներ, թե գյուղաբնակներ, այստեղ առանձնապես տարբերությունը չկա կամ քիչ է, եւ տանտրային պայմաններում նաեւ սեփական քաշուկ մարզվում։ Եթե կլինեն ինչ որ հարցեր, որ մենք չենք հասցնի պատասխանենք, կամ ավելի մասնագիտական կլինի, որ ավելի խորը խորհուրդներ կուզենաք ստանաք, կարող եք գրել ինձ իմ Instagram-յան էջով, մեծ սիրով ձեզ կպատասխանեմ, կփորձեմ ուղղորդել դեպի առողջ ապրելակերպը, դեպի այնտեղ, որտեղ կա ուրախություն, բարձր ինքնազգացողություն ու ծիծաղ։ Այն անգամ դաժե մի հատ ստացիա եք արդում, որ ասում էր, որ ֆիզիկական ծիծաղը, որ ասացի, այդ հիշեցի, որ ֆիզիկական ծանրաբեռնվածության ժամանակ արտադրվում է այնքան քանակությամբ էնդորֆին, որքան որ արտադրվում է 20 րոպե ծիծաղալու ընթացքում։ Հիմա դուք որոշեք 20 րոպե ծիծաղել, թե մարզվել։ Բայց այն ամենայնիվ չես կարող ծիծաղել իմ հարցից, նաև պայմաններում ինչպես մարզվել։ Տնային պայմաններում ինչ վերաբերում անձնական քաշին, հա, իդեպ պետք են ինչ որ ամեն դեպքում ինչ որ բաներ պետք են, որ ձեր անձնական քաշը կարողանաք բարձրացնել, այսինքն պետք է տուրնիկ կոչեցյալը, որպեսզի կարողանաք դուք ձեր քաշը բարձրացնել եւ մկանային տոնուս ապավել, իհարկե եթե ունեք քաշ ավելացնելու խնդիր, իսկ եթե չունեք քաշ ավելացնելու խնդիր, պարզապես ուզում եք լինել առողջ, պահպանել քաշը կամ պարզապես նվազեցնել քաշը, ապա կան բազմաթիվ վարժություններ, օրինակ կքանիստը, օրինակ պատին հենված ստատիկ վարժությունը, պատկերացրեք մեջքով պատին հենված 90 աստիճան ոտքերը, կարելի ասել պատկերացրեք նստարանին նստած, բայց նստարան չկա, պարզապես մեջքով հենված եք պատին, այդպիսի վարժությունները ջրի շշով, երկու ջրի շշերը բռնած կես լիտրանոց դեպի կողք բարձրացնելով, դեպի առաջ բարձրացնելով, սովորական պրեսները վերջում որ կարելի անել, եթե ապրում եք բնակարանում, ապա կարելի է բարձրանալ աստիճանները իջնել, որը որ ամենաամենա բարձր օգտակար գործողություն ունեցող, գործողության գործակցություն ունեցող կարդիովարժությունն է համարվում, որտեղ դուք բարձրանում եք դեպի վերև եւ ձեր մոտ սրտի աշխատանքը բարձրանում է, ճարպերի արման պրոցեսն ուժեղանում է, ծնկի եւ կոնքազդրային հոդի ջլերը, կապանները պնդանում են, այսինքն տեսեք ինչքան վարժություններ կա, որ կարելի է տան պայմաններում անել եւ այդպես պահել մկանային տոնուսը եւ ստեղծել բարձր ինքնազգացողություն ձեր համար։ Մի հարց էլ թվային տեխնոլոգիաներին եմ ուզում դալ։ Մենք հիմա չթողնենք թվային տեխնոլոգիաներին անդրադառնալու առիթը, որտեղ ինքներս էլ հենց հիմա թվային տեխնոլոգիաները օգտագործում ու այս կարևոր տեխնոլոգիաները մեր հետևում են եւ առասարակ այս աճի ծույցն է դա։ Այդ ակտիվ
թվային տեխնոլոգիաները օգնում են ի վերջո նաև մարզման պրոցեսին, առողջ ապրելակերպին խանգարում են։ Թվային տեխնոլոգիաները, եթե ի նկատի ունես Դավիճան, online մարզումները միանշանակ օգնում են։ Այսինքն նույն սննդակարգը մարդուն ուղարկես online թե գրես 10, մեկը պահողը պահելու է, չպահողը չի պահելու։ Կան չէ այդպիսի դիետաներ, օրինակ Ձյուկանի դիետա, Ալա Պուգաչովայի դիետա, չգիտեմ, մյուսի դիետա, մյուսի դիետա։ Մարդիկ ամեն դեպքում կարդում են ու ամեն դեպքում անում են, ճիշտ է սխալ, վնասում են իրենց առողջությունը, թե չեն վնասում, ամեն դեպքում 10-ից մեկը հասնում է արդյունքի։ Այսինքն YouTube-յան ալիքները, online մարզիչները, ովքեր online պարապմունքներ են մշակում, գրաֆիկ են մշակում կամ անհատական սննդակարգեր են մշակում, ամեն դեպքում օգնում են նրանց, ովքեր որ փորձում են անել։ Հա, կոնկրետ առողջությունը դրած մի կողմ, այսինքն ինչ մակարդակի է մշակված մարզումային պլանը կամ անհատական սննդակարգը, դա մի կողմ, բայց որ թվային տեխնոլոգիաները օգնում են, որպեսզի մարդիկ ավելի շատ ինֆորմացիա ստանան առողջ ապրելակերպի վերաբերյալ եւ որոշները նաեւ զբաղվեն առողջ ապրելակերպով, նույնիսկ կան մարդիկ, ովքեր ծննդաբերությունից հետո չեն կարող մարզասրահներ գնալ, եւ թվային տեխնոլոգիաները օգնում են այնքանով, որ նա տանը իր երեխայի հետ օգտագործելով երեխային որպես անձնական քաշ օգտագործում են եւ հասնում են որոշակի արդյունքների, եւ նույնիսկ գրում են, որ ես այսպիսի վարժություններ եմ արել եւ նիհարել եմ, լավ եմ արել թե վատ եմ արել։ Ես ասում եմ, միանշանակ ողջունելի է, պարզապես կարելի է դիմել, ինչ որ ուղղորդելու կարիք լիներ, ուղղորդեի առանց խնդիր, զուտ չվնասելու համար, բայց տեսնում ենք այն, որ մարդիկ ովքեր ուզում են անում են, իսկ ովքեր որ չեն ուզում, ամեն դեպքում նույնիսկ մարզիչը կողքը լինի եւ ամենալավ մարզասրահում է լինի, մեկ է նա չի անելու, որ չի հասնելու հաջողության։ Բանը մենք ասենք 45 րոպե լայվում ենք, խոստացած եմ ժամանակը, բայց որպես եզրափակում մեր զրույցի, ուզում եմ այսպես բլից արագ խորհուրդներով գնանք։ Նախ նշիր խնդրեմ, օրվա որ ժամն է ամենահարմար եւ ամենաօգտակար, ամենաարժանի դեմ համար։ Մարզման։ Այո։ Մարզման համար ինստումը ամենալավ լավ ժամը, եթե կարդիո վարժություններին ա վերաբերվում, այսինքն ակտիվ տեսակի, այսինքն վազք կլինի, մագլցել կլինի, հեծանիվ կլինի, լող կլինի եւ այլն, կարելի է դրանք իրականացնել միջև ժամը 10, այսինքն միջև աշխատանքային մարտիկ, ովքեր որ աշխատում են։ Իսկ եթե ավելի շատ ուժային վարժություններին է վերաբերվում, ապա միանշանակ աշխատանքից հետո, որպեսզի դուք 2-3 անգամ սնված եք արդեն, ձեր օրգանիզմում արյան մեջ կա մեծ քանակությամբ շաքար, որպեսզի դուք պարապմունքի ընթացքում օգտագործեք եւ ձեր ճնշումը չընկնի եւ շաքար արյան մեջ չպակասի։ Այդ ինչ վերաբերվում է մարզումների ժամերին։ Իսկ երկրորդ հարց։ Այո։ Խորհուրդ դուր այսպես ես պայմանական թիվ եմ ընտրել 3 հատ սննդամթերք, սննդատեսակ, որը ամենաանցանկալիներից է, համարենք առողջ ապրելակերպի ճնամին, այսպես մի քիչ կտրուկ արտահայտվելով, եւ 3 հատ ով մեր լավագույն բարեկամն է եւ ամենաանցանկալի ու խորհուրդ սննդատեսակ։ 3-3 այսպես, 3 լավ, 3 վատ։ Իմ ամենաչսիրելի եւ մյուսների կողմից ամենաշատ օգտագործվող բաներն եմ ասում բաթի համար։ Միանշանակ որ իմ մարզվողները, իմ մարզվողները ամենաշատն են օգտագործում եւ ամենավնասակարներն են, ստատիստիկան եմ էլ ես հավաքել, ովքեր որ շատ են օգտադա նուտելն առաջինը, որ ահա որ շատ են մարդիկ օգտագործում։ Երկրորդը երրորդի հետ համակցված են օգտագործում։ Ինչպես, ի՞նչ է, չլսեցի։ Նուտելան, նուտելան, ահ, նուտելան, օքեյ։ Հա, երկրորդն ու երրորդը համակցված են, կարելի ասել միմյանց հետ։ Դա չիփսն է եւ կոլան է։ Այսինքն ուտում են չիփս եւ խմում են կոլա։ Դա ինձ համար ամենաանընդունելի երեք համադրություններն են, որ մարդը երբևիցե կարող է օգտագործել իր կյանքի ընթացքում։ Ինչ վերաբերվում է կոլայից հատկապես իրար հետ։ Այո, այո։ Այո, երբեմն լինում են մարդիկ, որ առավոտյան բան չեն ուտում, ցերեկը
դասի ժամերից դասամիջոցին հենց չիպս ու կոլա, իսկ երեկոյան ժամին հաց ու նուտելա։ Շատ եմ լսել դոկա հաց ու նուտելա։ Նույնիսկ հացի բաժիններում ներքևը փուճուր նուտելաներ են դրած։ Ես նկատել եմ։ Շատ կարևոր մի հատ պահի, որ ուզեմ էլ նշել, որ այո, դա իսկապես շատ կարևոր է, ինչ են ասում հատկապես մեր երեխաները, ու էլի մեծ ծրագրից մեկին պիտի ես հողում անեմ, որ ունենք 1-ից 4 դասարանցիների համար դուական համակերպ մեր դպրոցներում առողջ ծնունդ է նաև տրամադրվում այն ճաշարաններում, որ նաև բավին չուծով են վերանորոգվել դպրոցներում, որտեղ բացառապես առողջ ծնունդ է, հաստատ նոտելան բացակայում է, հաստատ չիպը բացակայում է, եթե մեր բժիշկները քովի նայում են, ապա հաստատ համաձայն հավաստում են, հնարավոր չէ, որ այնտեղ նմանատիպ ծնունդ լինի, և հաստատ չիպսը բացակայում է, ու կոլան բացակայում է, ինչպես որ շատ կարևոր է, եթե հիմա մեզ նայում են նաև մեր այդ աշակերտներից, երեխաներից, ովքեր որ նաև ուզում են այդ ճաշարաններից, եթե ինչ-որ պահի նաև ուզում եք, որ ձեր սիրտ նուտելա է, ուզում չիպս է, ուզում, բայց դուք դպրոցական ճաշարանում ուտում եք առողջ ծնունդ, որը ի դեպ համեղ է, շատ ցուրտ կարծիք եմ առողջ ծնունդը պիտի համով չլինի, սովորույթի հարց է ենթադրում եմ, և քինքներ է սովորում, շատ համեղ առողջ ծնունդ կա, այնպես որ մենք հավատացեք, որ ճիշտ ուղու վրա ենք, և դա միայն ձեր լավի համար է, այնպես որ դա շատ կարևոր է, նաև կենսաբան ու մարդիչն է դա ասում։ Հիմա երեք մեր բարեկամ լավ ուտեցներ նշենք։ Քանի որ սպիտակուցը կառուցողական շատ-շատ կարևոր նշանակություն ունի օրգանիզմի համար, ապա սպիտակուցներից կսկսեմ, առաջինը ձուն է։ Այսինքն սպիտակուցի ներկայացուցիչը իմ համար միսը, չի, իմ համար ձուն այն չի, որովհետև ձվի մեջ կա ամեն ինչ, կա սպիտակուցներ, կան ճարպեր, կան վիտամիններ, միներալներ եւ այլն, բայց ես դրան դիտարկում եմ որպես սպիտակուցի գերագույն տեսակ, դա ձունը, որ օրգանիզմին պետք է իր նորմալ կենսագործունեությունն ապահովելու համար։ Երկրորդ ամենակարևոր մակրոնյուտրիենտներից մեկը մեր համար դա ճարպերն են, իսկ ճարպերը ես դիտարկում եմ ընդեղենների տեսքով, այսինքն երկրորդ կարևոր սննդատեսակը մեր համար պետք է լինեն ընդեղենները, առաջինը սպիտակուցներ ձվի տեսքով, երկրորդ ճարպեր բանի տեսքով, ընդեղենների տեսքով, եւ վերջապես հիմա որոշները կասեն, մենք գիտենք դու հիմա ասելու ես ածխաջրեր, ոչ, ածխաջրեր չեմ ասելու, ես ասելու եմ ավելի կարևոր մի բան, դա հենց թաղանթանյութն է, այսինքն բջանյութն է, կլեչատկան, որը որ ներկայանում է բանջարեղենների տեսքով։ Պատկերացրեք, եթե մեր օրգանիզմը չստանա բավարար քանակությամբ բանջարեղեններ, ինչ անդառնալի պրոցեսներ տեղի կունենան մեր օրգանիզմում։ Մեր աղեստամոքսային տրակտի ֆունկցիան կխախտվի, այսինքն մեր օրգանիզմում թույները ավելի շատ կկուտակվեն, մեր մոտ վիտամինները չեն լինի, այսինքն մենք վիտամիններ արտաքինից չենք ստանա, միայն կսինթեզենք ինչ որ փոքր չափով մեր աղեստամոքսային տրակտում գտնվող բիֆիդո և լակտոբակտերիաների կողմից, որը որ շատ քիչ է և բավական չէ, և վերջապես շատ կարևոր է բանջարեղենները մեր մաշկի խոնավության, մեր մաշկի էլաստիկության և մեր երկարակեցության համար։ Մենք կարող ենք ածխաջրատներ չուտել և ապրել, բայց մենք չենք կարող բանջարեղեններ չուտել և երկար ապրել։ Հովհանես, հարցնում էին պանիրը, քանի որ կատնամթերքների շարքին արդյոք պանիրը արժե և այդ համար նորից այդ առողջ լավ պետքական սննդամթերքների շարքին է դասվում, թե ոչ, շատ վիճելի է պանիրի հարցը, ես ինքս պանրասեր եմ, ուզում եմ մնալ նաև ես այդ պանիրի հետ։ Պանիրի հարցը իրականում շատ վիճելի է, ինչու, որովհետև ինչպես մի 20-25 րոպե առաջ մենք խոսում էինք մշակույթների տարբերությունից, ապա նույնիսկ այստեղ մեր մշակույթները երկբևեռ են, մեր և իտալացիների մշակույթը, ինչու, որովհետև եթե իտալացիները օգտագործում են մաքսիմում ավելի քիչ ուղայնությամբ, ավելի քիչ աղացման պրոցեդուրա, պրոցես անցած պանիր, ապա հայկական շուկայում, հայկական մշակույթում ավելի շատ դրված է ավելի աղի, ավելի յուղոտ,
պանիրները, ինչպես մենք գիտենք, աղը 1 գրամ աղը, լրացուցիչ աղը 3 միլիլիտր ջուր է պահում օրգանիզմում, այսինքն կարելի է ասել չակերտավոր չաղացնում է, այո, ճիշտ է, ճարպով չի չաղացնում, բայց ամեն դեպքում քաշը ավելացնում է։ Իսկ ինչ վերաբերվում է, այո, իսկ ինչ վերաբերվում է ճարպին, դե մենք գիտենք, որ ճարպը 1 գրամ, ճարպը 9 կալորի է, այսինքն 2 անգամ ավելի բարձր է, քան սպիտակուցի և ածխաջրի կալորիականությունը։ Հետևաբար, եթե խոսքը գնում է լավ որակի, այսինքն բարձրորակ պանիրի մասին, միանշանակ կարելի է, միանշանակ ցուցված է, թե սպորտային դիետոլոգների և թե սովորական սննդաբանների կողմից։ Իսկ եթե պանիրը պարունակում է բավական քանակությամբ ճարպ և իր պրոցեդուրայի պրոցեսի ընթացքում աղացման ցիկլը շատ երկար ժամանակ է անցնում, պանիր կամ ինչ-որ 1-1.5 ամիս աղացման ցիկլ է անցնում, այդ ժամանակ մեծ քանակությամբ աղ է իր մեջ կուտակվում, որը որ արդեն ավելորդ ջրի կուտակման պատճառ է հանդիսանում։ Հովանես, 52 րոպե առողջ զրույց, 52 րոպե հետաքրքիր զրույց առողջի առողջության, առողջ ապրանքի մասին։ Շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ, որ ներսի վերաբերել եւ մասնակցեցիք բանվի ինստալայվին, ու դրանով էլ այդ երեկոն էլ ավելի հետաքրքիր եւ օգտակար դարձեցի շատ շատերիս համար, ովքեր հետեւում են լայվին, ովքեր դեռ լայվից հետո են տեսանյութը, եւ ուտամ կհետևեմ ուղիներին, ի վերջո առողջ ապրելակերպը մի բան է, որ յուրաքանչյուրիս անհրաժեշտ է, հույս անհրաժեշտ է, որպեսզի մենք կանխարգելենք հիվանդությունները կամ գոնե դրանց թիվը կչացնենք և ավելի քիչ դեպքերում կամ գոնե ավելի ուշ հասնենք բուժման փուլին։ Իվերջո առողջությունը, առողջապահությունը, բժշկությունը միայն բուժումը չէ, այլ մասնավորապես ու գլխավորապես նաև կանխարգելումն է, ինչի 21-րդ դարի բժշկությունը նաև գնում է կանխարգելիչ գործողությունների, իսկ դա առողջապահելակերպի մարմինների և մի շարք այլ կոմպլեքս գործողությունների արդյունքում է ստացվում։ Շնորհակալություն շատ, Հովանես ջան, քեզ երեկոն եմ մարդում, խաղ երեկո, լավ եղիր և դեռ կհանդիպենք։ Քեզ նույնպես, շնորհակալություն բոլորին, տեսություն։Հարգելի հետևորդներ, ավարտվեց եւս մեկ Insta Live, հուսամ, որ իսկապես օգտակար էր այն տեղեկատվությունը, որ դուք ստացաք, բացի դրան իսկապես հետևենք դրան եւ մենք ինքներս մեր առողջ ապրելակերպը մեր իսկ ձեռքերով եւ մեր մտքով կերտենք։ Բաղը եւս ժամ 8-ին չմոռանաք միանալ Բաֆի Instagram-յան էջին, որպեսզի հետևեք հերթական Insta Live-ին, հերթական եւ շատ հետաքրքիր ուրի հետ լավի փայլ գործից, դուք արդեն հետևեք մեր էջին եւ կտեսնեք, թե ով է վաղվա մեր հյուրը, եւ այսպես մինչեւ շաբաթվա ավարտ եւ ձեր մյուս շաբաթը։ Անհապեր կսպասեմ վաղվան երեկոյան ժամ 8-ին, որ կրկին հանդիպեմ ձեզ հետ։ Լավ մնացեք, մնացեք տանը, առողջ եղեք եւ խաղաղ երեկո բոլորիս, հանդիպենք վաղ, առայժմ։